Ձեր այցելությունը շատ կարևոր է մեզ համար։ Իրականում դուք մանրամասն տեղակ եք, որ Հայաստանի Հանրապետությունը խորհրդային միության տարիներից սկսած ունի ատոմակայան, արդեն 1976 թվականից։ Եվ այդ ժամանակաշրջանի ընթացքում մենք փորձությունների միջով ենք անցել։ Ես նկատի ունեմ երկրաշարժից հետո, երբ որ ատոմակայանը ստիպված կանգնեցվեց, և 95 թվականի հոկտեմբերին փաստում վերաբացվեց դա։ Ես ականատես եմ եղել այդ բոլորին, մասնակցել եմ վերաբացման աշխատանքներին որպես կառավարական հանձնաժողովի անդամ, և ես շատ լավ հիշում եմ, թե մենք ինչպիսի աջակցություն ենք ստացել հենց Ատոմային միջազգային էներգետիկ գործակալությունից։ Ես հույս ունեմ, որ այդ համագործակցությունը շարունակական է լինելու, և շնորհակալություն եք անգամևս ձեր այցելության համար։ Thank you very much, Mr. President, for those comments. It's very important for me to hear from you. How do you see these things? Indeed, we are very much aware how crucial the reliable operation of Metsamor is for your economy.